Հետևորդներ, բարև բոլորիդ։ Ես այսօր կրկին շրջագայում եմ Վայքի գյուղերով։ Հիմա գտնվում եմ Սերս գյուղում ու գնում ենք Բարձրունի։ Հին գյուղեր, հին տներ, բայց դե նոր տներ էլ են կառուցում, սահմանամերձ գյուղ է հանդիսանում, այդ ծրագրերով նոր տներ են կառուցում, գեղեցկացնում են մեր երկիրը։ Ստե մասուրը նոր է ծաղկում։ Ճոճ, ճոճ բան, սուրբ է։ Հին սուրբ է։ Մի հատ գյուղի մեջ էլ կա, էլի։ Էս արդեն հասանք Բարձրունի։ Բա հիմա թուղսն ա լավ, թե քո ինկուբատորը։ Անցած անգամ եկա, այս թրիքը հավաքած չէր։ Հիմա հավաքել են։ Կան հետևորդներ, էլի Բարձրունի ենք։ Հիմա այս երեխեքը տեսեք ուր են հելե։ Ծիրանի ծառերն են հելե։ Կամաց չընկնես, մեկն էլ հեսա, անունդ ի՞նչ ա։ Տիգրան։ Իմ անունը գիտես։ Չէ։ Բաքունը, Լևոն, ոչ չգիտեմ։ Կոմոնց։ Ծիրան չկա, չէ, վրաները երեխեք։ Հա։ Այս անգամ սրտիկով կարտոշկը կգնենք։ Կա։ Ինչ։ Ծաղիկը։ Էս ծաղիկները մամատ ասեց ցանել են, բայց դե ոտատակ ա։ Կարկուտը։ Կարկուտն ա արել։ Կարկուտն ա արել, բան չի չեք ջրում, փորում, էն ինչ ես արել թևդ։ Նազելի քույրիկ, մի հատ արի իսնենք բաղչա էլի։ Բաղչա, ինչի ճոճորվեք, բայց քուրիկի անունն ինչ ա։ Էլեն։ Այսօր երեխաները շատ են, շատ են, այո։ Իմ պապի քրոջ թոռներն են։ Պապի քրոջ թոռները։ Նայ։ Ես կասեի պապի ընկերոջ թոռներն։ Նազելի քույրիկ։ Ես էլ եմ հեսա հետ։ Հա, լավ, իջեք, գիտեմ որ կարում եք։ Բա գյուղի երեխաները պիտի ճարպիկ լինեն։ Մի հատ իջ։ Կորը։ Հեսա Տիգրանը։ Անկամ։ Անկամ։ Տիգրանը, հեսա Տիգրանը, հեսա։ Անկամ, մի հատ, Լևոն։ Նկարի։ Ոտդ բան կանես, մի արա, մի արա։ Ոտդ կոլորես կցավա։ Իջեք, լավ, բոլա։ Ծառի վրա բոլա։ Այ գոնե ծիրան երեխասած էլ էր, այլ դեռ ծիրան ունի, բերի շարի վրա։ Հեսա, հա, մի քանի հատ ճարեցի։ Հաց, հասած չէ։ Խակ։ Լսի, մեր դեղցերը սաղ թափել է։ Պոպոկներն էլ ա թափում, մեր մոտ է։ Դե որդներ, փաստորեն Բարձրունի գյուղում, հա, պոպոկը նորից թափում ա։ Մենք էլ մտածում ենք, թե մենակ Վայքում ա։ Մի հատ տեսեք, ինչքան պոպոկ ա թափել։ Հա, ջան։ Փայնի խետը խառնոց։ Որտե՞ղ։ Գնում ենք Սովիկ քուրիկեն տուն, հաց հաթքում։ Հա։ Հա, գնա։ Ո՞վ ա, ո՞վ ա ասե, ո՞վ ա ասե։ Հա, քել, գնացինք, ես գնում եմ, ասեմ, լավաշի օգնող պետք չի, գնացինք։ Գնացինք, եկեք։ Երեխեքո։ Երեխեքը ինձ լավ տեղ են տանում։ Էդում եմ լավաշի քյոմակ։ Գալիս եք, քել եք։ Ես կգրտնակեմ, դուք էլ ինձ կնկարեք։ Արի։ Հա։ Ես լավ հորքուր են ասում։ Հա, Բոլա, լսե, երթում ենք լավաշ թխելու։ Չէ, արի գնում ենք։ Կթռնես, աման չթռնես, իջի։ Իջի։ Ապրես, հա մի քիչ լավաշ գցեմ գամ։ Սոֆի քուրիկը։ Շարի խորովածը։ Շարի խորովածը։ Սոֆի քուրիկը ներվեր, որ կերանք, կերանք։ Բա հո։ Սոֆի քուրիկը մեզի կսպանի։ Հա։ Ընդ կամերա են դրել։ Մենք տենանք հաց են թխում, թե չէ։ Քո նման յուր ով էլ չընդունի։ Հա, քո նման յուր ով պիտի չընդունի, մի հատ ասա կիմանամ, հա։ Հետևորդներ ջան, ուշացա։ Ես ասեցի գամ, օգնեմ, գրտնակ անեմ, այն էլ թխե վերջացրել են, ափսոս, թե չէ սիրում եմ։ Էս լավաշ են թխե, էս էլ թափթա եք ասում։ Ամենահամով հացն ա։ Իրոք։ Եվ վերջում էլ մի հատ սենց հավեսին, տնական, գյուղական սեղան, ամենահամով ուտելիքները։ Էն ոնց եմ ասում, հաց ու պանիր, կեր ու բանիր, չէ՞։ Սենց, բայց ափսոս, որ գյուղական թոնիրը վերածվել է էլեկտրական վառարանի, չէ՞։ Թոնրով թխած լավաշը ուրիշ է։ Վերջ։ Այո, գոհ ենք, շնորհակալ ենք, սեղաններդ միշտ սենց առատ լինի, շեն մնաք։ Դե այդ էլ թո շեն լինի, ինչ անենք, խացի, հա, խացի տախտակա։ Թոնիրին խաչ է արած։ Հա, հա, բա։ Միշտ տենց շեն ելնեք, լիուբոլ։ Էս համար էլ էլի ասում փառք պիտի տաք։ Այո։ Հաջողություն։ Հա, բախտը։ Ծնունդին պիտի գա հաջորդ անգամ։ Հա, հաջորդը Լուսինեի ծնունդին ա որ գանք։ 8 օրից էլի։ Հա։ 8 օրից դաժե Վարդավառն ա, դե ինձ ասես, շոկ է գալի, որ Վարդավառն է խաղամ։ Քո ծնունդի օրն ա Վարդավառը։ Ստեղ էլ խորովածի։ Ընկերուհիներն են գալու։ Հա։ Մեկ էլ Մարի։ Դե լավ ա։ Էս ինչ ծուրը ծուխ են դրել, խորովածի ծուրը ծուխը։ Հացը թխե պրծել էին։ Ասի մյուս անգամ հատուկ կկանչեք, որ գամ օգնեմ, գրտնակ անեմ։ Վայ, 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 վայ։ Դե պիտի տունն էլ լինի, որ բերեմ։ Մի օր որ գա կգանք։ Մի օր որ գա տուն։ Հրանի հետ չեմ, երբ եմ խմի վերջ անգամ։ Չեմ անում։ Արի գնանք սեղանը նկարի։ Մաս որ տեսնաս կճաշնա։ Իր կուխնին կարող է սալատ սարքել։ Հա ջան, Կարող է Տար։ սալատ սարքել։ Տար։ Դրել եք։ Բոխի։ Ի դեպ հետևորդներ, անցած անգամ ես ասեցի, որ լավ բոխի են վաճառում։ Ծախել եք Նվարդ, թե չէ։ Այդ բանի, հա։ Էս Սա զանգում էին, մաման էլ պապային ասում էր, անդի բոխիս ասում։ Էս լսի, այսօր էլ մի հատ սիրուն։ 19 հատ ա մնացել։ Հա, էդ էլ թարմացրու, էդ էլ գցեմ, էդ էլ թո տանեն։ Համով բոխի ա, այնպես որ ես իմ Facebook-յան էջում տեղադրել եմ իրենց հայտարարությունը, այն ամբողջը վաճառել են, շատ քիչ է մնացել։ Չէ՞, 19։ Այնպես որ մի ուշացեք։ Մի ուշացեք։ Ուժեղ։ Օպպա, սպաս բռնեց։ Ահա։ Լավ, մենք ուրցը հավաք ենք, լավ։ Բերել եք Դուբայ մեզի։ Էսի Դուբայլուն, հա։ Դուբայլու են բերեմ, էս բերել են Դուբայ ուրց հավաքելու։ Էս ինչ լավ ուրց ա իրոք։ Հա։ Հա, հավաքի։ Ահա։ Առամաշկա չկաս, դե ուրց հավաքի։ Էս ինչ լավն ա։ Հա։ Մաքուր էլ ա, է, խոտ չկա։ Մաքրելը հեշտ ա։ Հա, մաքրելը հեշտ կլինի։ Հələ ինչ լավն ա։ Հա, բայց դանակով ճիշտ ա, Նվարդ, ձեռով մի քաղի։ Նայ ոնց ա քաղում։ Բռնի հնձի, բռնի հնձի, հնձի բռնի։ Մի քիչ հերմանակացեք։ Հետևորդներ ջան, Բարձրունու բարձր սարերում ուրց ենք քաղում։ Լավ ուրց ա, ծաղկած, կիսածաղկած, փնջերով ուրցեր կան։ Ասեմ, որ Բարձրունու ուրցն էլ շատ յուրահատուկ համ ու հոտ ունի։ Չնայած մեր տարածքի Վայոց ձորի սարերի ուրցը բոլորն էլ շատ լավն են։ Ահա, նայեք ինչ փնջեր են, սիրուն։ Խոտ էլ չկա, լավ ա, մաքրելը հեշտ կլինի։ Էսա, փունջ, փունջ։ Երկու կողմն է կա ճանապարհի, չէ՞։ Հələ հեսա քայլում ենք, հեսա շուտով էս ուրցն էլ չի լինի, սեզոն ա, սա էլ կչորանա, կդեղնի, կթռնի։ Դրա համար հնարավորինս արագ քաղեմ, շատ քաղեմ, որ շատ տանենք։ Մի հատ էլ կարելի անցնել էս կողմը։ Ինչ կասես, Լևոն, անցնենք, չէ՞։ Հələ նայ ինչ լավ փնջեր են։ Հələ ստե։ Նայեք ինչ լավն ա։ Հասունացած լավ ուրց։ Հələ ստեղ տեսնենք։ Էսա։ Կարևորը մաքուր ա։ Ինչ դեղաբույսեր ասես կան։ Բոլոր այս ծաղկած ծաղիկները պիտանի բույսեր են։ Առողջարար, օգտակար։ Հնարավորինս չափ այս խոտերը միջից հանում եմ, մաքրում եմ, քաշում ենք։ Նայ էս փունջը, էս էլ վատը չի։ Մենակ օձ չլինի, Լևոն ոտերի տակը նայ, օձ չլինի։ Տարի երեք հատ օձ եմ տեսել։ Հա։ Քո մոտ, ոտերիդ մոտ։ Չէ։ Սատկած։ Սատկած։ Սատկած չէր։ Սատկածը, հա, հեչ։ Նայ, հես է պահի, մոտիկ բեր։ Հեսա մի փունջ էլ։ Լավն են, չէ՞։ Գոգնոցս լցվեց։ Դատարկ իմինի մեջ։ Տենանք ստեղ ինչ կա։ Ինչ ծաղիկներ են հետաքրքիր։ Բա, սենց պիտի ման գանք, ճարենք լավերը։ Կա, բայց դե ման ենք գալի, որ ամենալավերը քաղենք։ Կողը բացելի, որ խոտը քիչ լինի։ Ճիշտ է։ կողքերը բաց լինի, խոտը քիչ լինի, կանաչ ուրց լինի։ Հեսա մի շաբաթից էս ուրցն էլ չի լինի։ Է, վերևներն է կլնեն, չէ՞։ Լարի հելնենք։ Է, էս վերևները կան, էս բացն է քաղենք։ Հով էր, հա, հենց եկանք դաշտ, արևը հելավ, չէ՞։ Թարս։ Շալֆեն ա ծաղկե, էսի շալֆեն ա։ Այո, էս են փնջեր։ Լավ փնջեր են, մոտիկ բե։ Այս էս ներք է։ Ահա, նայեք։ Բա։ Կայ, խոտ կար մեջը։ Ոչինչ։ Մեկ հատ տանելու եմ տուն։ Կոնոչո։ Նայում եմ, տենամ էլի կա հեռուներում։ Էս, նայ, էս էլ ա լավ։ Ավտոյի ձեն ես լսում։ Մեր Ժիգուլին է։ Եկան, հələ նայի Լևոն, հələ էսի բեր։ Ինչ լավն ա։ Այս է հավես չունեցող քաղը։ Հեսա կգա կքաղի։ Բաբան, հետը տանը։ Հա, հələ էս մեկը։ Ահա։ Հələ էն կողմն էլ են երևում։ Լևոն, արի։ Մենակ ոտի տակը նայի։ Օ, ինչ լավն են, հələ նայի։ Սենց ամբողջը ուրցի փնջեր են։ Գնանք անենք ռամաշկայի, Հա։ սա ամբողջ դաշտը ռամաշկա է։ Քաղիկ։ Վա, ապրեք։ Վաղն է տեփում, պատմում նստեք տեղ մենք էլ Նստակ տեղներդ։ Բան չի, հա։ շատ բան։ Հե։ Հե։ Այստեղ ենք։ Աու։ Մաշինկա։ Այստեղ ենք մենք։ Հա։ Հա։ Տուր։ Այսենց ուրց ա, հետևորդներ ջան, փնջեր, փնջեր, սիրուն փնջեր, մեկը մեկից լավ փնջեր, էլ էստե։ Ահա։ Մոտս է մի քիչ, ես քաղում եմ։ Քաղի է։ Ընկար ընձի նկարելով հետ մնացիր։ Արամատը։ Ասել համով է։ Հա, լավ։ Նայ, անցածը որ տարամ, ինքը ոնց որ սենց թույլ ելներ։ Այն անցածը, խոտը ավել, էսի նայ հասունացած ա ավելի։ Ու համով ա։ Ահա, հա։ Լավ ուրց ա։ Բա էս էլ մեր քաղած ուրցը։ Մարիամ, խոտ չես քաղել։ Սա ասում է գտա, բայց չիմացա, այդ որն է չկա։ Դառն էր, չէ՞։ Հա, էդի դառն է։ Բա ձեր մոտ քաղցր չկա։ Չէ, էդի ստամոքսի համար Ամենաուժեղը քաղցրն է։ շատ ուժեղ դեղ է։ Ամենաուժեղը քաղցր, թռամներ ուզում ծաղկեր, զվերաբոյը որդնած էր, Հավաքել ես։ որդնած էր։ Նայիր։ Ստե։ Ինչ, ոնց կարար ոտնածել էր։ Տակերը որթ էր։ Բանի ձողերի մեջ է։ Հա, այն ծաղիկի գլխի տակը որթ է։ Դու չես նայում քաղել, տես։ Ես չեմ քաղել, դրա համար։ Դե մեզ նոր մարդ կա, որ ասում եմ նոր են լսում։ Ես առաջարկում։ Բա, հələ որ քաղում ես, գցիմ, երկու հատ քաղիմ, գցիմ։ Այս սենց քաղիր, չէ՞։ Ծաղիկի այս թերթը սենց շրջում ես, որթն է, իրա ձվերով են, պատյանն է հուսած։ Բա, գցիմ։ Պիտի մանգաս որթնած չլի։ Էդի որ քաղում բերում ես, չես։ Քաղես բերես, ոչ մի բան չկա։ Էդ որ քաղում ես որթնած ալնում, որթը սաղ ուտում է։ Հələ կողի բանջարներն է հետն է։ Թրթուռի պես։ Թրթուռ է, էլի, հա։ Դրա համար պետք չի որթնածը քաղես։ Էս սրանք կոնֆետ է, հələ կեր։ Չէ, սրանք։ Այսօր ինչ թարել։ Կոնֆետ։ Չկերպեցել։ Լավ չէր, է։ Ահա, հիվանդ է։ Մի քիչ իրան լավ չէր զգում։ Լիլիթին, բայց ինձ ծնունդին պիտի Հա, ծնունդի տան պայման ենք։ Աշոտ, լսար, Աշոտ։ Գիտեք, կտեք սա։ Հələ պապային է կպել է, տեսնայ կայ հուրի։ Պապան տունը չի լինի։ Այ ուզում հանի։ Հա։ Էլ չէ։ Չէ, չէ։ Ես այնա թո Աշոտն ասի, ես տենց մառոզներ չեմ։ Չեմ ուտի։ Հա, Որ առել ես չկա։ Որ ես քանի անգամ ես ելնում 5-րդ հարկ իջնում, Տո 100 անգամ հելնում իջնում եմ։ Սադիկի մեղջս ասեմ, գնաս սեփական տուն են, քանի մուրախացի ասեմ։ Հա, հավեսին մեր Ասել այ Կարտոշկան համով էր եղել։ Անցածը որ արել էիք, էնի շատ համով էր ելել։ Էնի բանի մեջ էր, չէ՞, թոնրի մեջ էր էլեկտրական։ Հա, դուխովկի մեջ, չէ՞։ Դուխովկի մեջ։ Արա։ Փոքրին բերել եմ։ Կարտոշկեն։ Չի։ Կարկուտ չի կե։ Դե գնացին, գոհ ենք, շնորհակալ ենք, ապրեք, ես ձեզանից գոհ եմ։ Միշտ այտենց լավ իմ աղջիկս։ ընդունում եք, գոհ եմ։ Իմ աղջիկ, տարբերություն չի կե, օջախ մնալ օջախ։ Մութը տվեց, գնանք։ Լիլիթը որ մենակ չլներ տունը կմնայ։ Շատ հաճել։ Հա, տատի հաճող։ Գնացինք։ Գոհ ենք, շնորհակալ ենք։ Հա? Հաջող անի, ինչ ասում։ Աման։ Գնացինք, լավ մնացեք։ Էս երեխ